Հարց Վարդան Օսկանյանին. Ինչ անուն կտակ այն մարդուն, ով վիճակը շտկելու համար, վատնելով ուղիղ 10 տարի ժամանակ, այդպես էլ ոչինչ չանելով, 10 տարին գլորելուց հետո, պատրաստակամություն է հայտնում վիճակը շտկել 3 ամսում, եթե իրեն հնարավորություն տան. Կարելի է արդյոք հավատալ մի մարդու, որի միակ նշանաբանը եղել է ոչ նալին, ոչ մեխին. Ժամանակակից տերմիններով կոմպլիմենտար սկզբունքը. Ես ամենակաղաքավարի արտահայտությամբ այդ մարդուն կանվանեի հիմար, իսկ դուք, պարոն Օսկանյան։ Ռուսական հրեշին, չգիտեմ ինչու, միշտ թվացել է, որ ինքը խելացի է, խորամանկ է, այնքան է ուժեղ, որ ոչ ոք չի հանդգնի դուրս գալ իր դեմ, ու այս բոլոր գործոնների հանդրագումարում նա Ռուսաստանը տարավ դեպի գահավիժում, գլուխը քարը, սակայն նա նաև մեզ է ուզում տանել իր ետևից։ Ես միշտ ասել եմ, բազմիցս գրել եմ, որ Ռուսաստանը ի դեմս Պուտին Լավրովի Ղարաբաղ օգտագործում է Հայաստանում իր նպատակներին հասնելու համար, որ Ռուսաստանի ամեն թաթին 10 հատ հարյուրանոց մեխ-մեխեն, նա Ղարաբաղը չի Ադրբեջանին, ու սկսեց խաղալ վարոդով լիտակարի հետ, չհասկանալով հետևանքները։ Ղարաբաղի կորուստը նրա համար կդառնա լիակատար կործանում, ու Ադրբեջանը չի ուզում կորցնել պատմական պահը։ Սա այն պահն է, երբ ցանկացած ոք, ցանկացած ոչխար կարող է դանակ վերցնել, քանզի եզը ընկած վիճակում է։ Ադրբեջանին այս պահին այնքան չի հետաքրքրում Ղարաբաղի լինել չլինելու հարցը, այլ Ղարաբաղը օգտագործելով տարածաշրջանից վերջնականապես դուրս մղել Ռուսաստանին ու Թուրքիայի հետ միասին դառնալ այս ողջ տարածաշրջանի բռնակալը, տերը, տնօրենը։ Ռուսական հրեշը նոր է ուզում հասկանալ Լավրովյան պլանի ամբողջ մղձավանջը հենց իրենց համար։ Մոտակա օրերին սպասենք դեպքերի շատ կտրուկ ու սրընթաց զարգացմանը։ Շատ հնարավոր է, որ մոտակա օրերին Ամերիկան, Եվրոպան ու Ռուսաստանը իրարից անկախ ձգեն օղակը Ադրբեջանի վզին։ Ամեն ժամանակը մեկ պիտի ասենք, որ մեր շերեփը թղթից էր։ Մենք համախմբված չէինք, նվազեինք, արդեն զզվելի է, էլ չես ուզում լսել։ Այդպես էլ չհասկացանք, որ ամեն բան վաճառվում է, այսօր էլ ցանկացած խնդիր գին ունի և վաճառվում է։ Անասունները 30 տարի այս փոքր հանրապետությունից այնքան գումար տարան, որ կղզիներ, կալվածքներ, շոկոլադի գործարաններ գնեցին, ադամանդի հանքեր և այլն։ Իսկ Արցախը պահելու համար քաղաքակերները կոպեկ չծախսեցին, ինչ էլ արվեց հայրենիքը սիրող, Սփյուռքում ապրող ունևորների մի փոքր մասի շնորհիվ եղավ, այն էլ չնչին մի բան։ Պուտին, Ելցին, Ալիև, Էրդողան, Եվրոպա, ԱՄՆ, Չինաստան, Իրան։ Սրանք բոլորն էլ պատրաստ են եղել այն գինը լսել, որը կառաջարկեր Հայաստանը ու համայն հայությունը։ Բայց բոլոր ժամանակներում մենք համաձայնվել ենք մարդկային զոհ տալ, էշը շտարապել, քոչվել, բայց գումար ոչ մի դեպքում, որովհետև քաղաքեր են եղել։ Մեծ առումով բոլոր ժամանակներում նույնը, քձիպ ենք, դրա համար էլ քաղաքներ և պարիսպներ չեն կառուցել։ Եկեղեցի, հույսներս մեզանից հոգնած, խեղճ աստծո վրա ենք դրել։ Ինչ ապուշություն ասես կխոսենք, ամպագորգոր կաղաղակենք, բայց հարցերը կարգավորելու համար նյութական հանգանակություն հանուն ապագայի չեն կարել, չեն կանում, վերջին պատերազմը վկա, խայտառակ թիվ էր հավաքվել, երևի ժամանակակից 2 տանկի կամ եսիմելին զենքի գումար։ Աշխարի տարբեր անկյուններում միլիարդների կուտակումներ ենք թողել, փոշիացրել, կորցրել, այսօր էլ նույնը, իսկ սեփական երկիր ստեղծելու համար ոչինչ։ Տարբեր հաշվարկներով ասում են տրիլիոնների է հասնում հայկական կապիտալ աշխարհում։ Հայերն այս մոլորակի հարուստ ազգերից են, երևի 20-ի մեջ կտեղավորվենք, բայց երբեք պետություն ստեղծելու ընդհանուր շահի համար առևտրի մեջ չենք մտնում, որովհետև ազատ ապրելու համար պատրաստ չենք գին վճարել։ Դրա փոխարեն լավ տեղավորվել ենք ազատ երկրներ ստեղծած ազգերի պետություններում։ Եթե ձեզ թվում է Ռուսաստանը թուրքերի գեղեցիկ աչքերի համար է կողմ բռնել, շատ սխալվում եք։ Ամբողջ քաղաքականությունը մեծ առևտուր է եղել բոլոր ժամանակներում, մեր քձի պեշերը դա չեն ցանկացել տեսնել, բայց ազգային պայքարի կյանք տալու կոչեր ինչքան ասես, դրանում վարպետացել ենք։ Պուտինին 5 օլիգարխ եթե գային համաձայնության 5 անգամ կառնեին, իսկ նա շատ հեշտությամբ ծախվելուն միշտ պատրաստ բեի լակոտ է եղել, բայց դրան գերադասեցին բեի լակոտին ծառայել հանուն փողի։ Արցախը եթե ուզում եք ձերը դառնա, բավական է ապուշ բաներից խոսեք, գումար հավաքեք, գնեք այն վերջացրեք, գնեք թուրքից էլ, ռուսից էլ, հետ գրություն, հիմա էլ տոլերաստիկ ենք խաղում, որ չվճարենք։ Թշնամական ու դրսից սնուցող ուժերը ինչ-որ ստորագրահավաք են կազմակերպել ու իբր պահանջում են Արցախը ուրիշ երկրի կազմում ճանաչելը քրեականացվի Հայաստանի Հանրապետությունում։
Նախ կարաչարգեի, որ պահանջեն նաև այդ օրենքի հետադարձ ուժը, որ անցյալում ով ճանաչելա, իրենցից սկսեն։ Երկրորդ, իրենք լավ են հասկանում ու գնահատում պահը, որ հայ հասարակության մեջ իրենց ստորակարգ ռեյտինգի շնորհիվ ստորագրահավաքը տապալվելու է, ու հետո մեր իսկ սերունդներին թշնամին ցույց հատալու այս տապակված քվեարկությունը ու առանց մանդրամասների մեջ խորանալու ապացուցելու է, որ չենք ուզեցել Արցախը Հայաստանի Հանրապետության կազմում տեսնել ու նորից քաղաքական խաբեությունների նոր փուլ են բացելու սերունդների գլխին։ Երորդ, իրենք դրանով հիմա զրկում են ՀՀ-ին բանակցելու որևէ շանսից ու ժողովրդի ձևով ասած քյալ մախի քայլերի են դրդում մի ամբողջ ազգի ու պետության։ Ժողովուրդ ջան, մերժեք նման անհեթեթ Դոն Կիխոտությունները ու եկեք դասեր քաղենք գոնե վերջին պատերազմի ապտակներից, որ հողը թղթով, ինքնախաբեությամբ, օրենքներ ու սահմանադրություններ փոխելով չեն պահում, այլ հողը սիրելով, նվիրվածությամբ, չարտագաղթելով, չթալանելով ու հողի համար կռիվ տալու պատրաստ լինելով են պահում։ Ռևանշիստական ողջ ոհմակը լցված է Հայաստանը նոր պատերազմի մեջ ներքաշելու հանցավոր գործի մեջ։ Խաղալով ժողովրդի նուրբ նյարդերի հետ ռևանշիստների պարագլխի կողմից ֆինանսավորվող, ռուսների կողմից հովանավորվող ու Քոչարյանի նկարտումները սպասարկող արկածախնդիր ուժերը ու նրանց անդամները հայակվե կոչվող հակապետական ու հակազգային միջոցառում են կազմակերպել։ Իրենք շատ լավ պատկերացնում են, որ դրա հաջողությունը ինչ աղետալի հետևանքներ կարող է ունենալ երկրի համար, բայց կանխամտածված գնում են այդ հանցավոր արարքին։ Հասկանալի է, որ պետական ինստիտուտները կմերժեն այս հակասահմանադրական նախաձեռնությունը ու թույլ չեն տա երկիրը տանել նոր աղետների։ Կուզենայի, որ Հայաստանի քաղաքացին էլ հասկանար այս գործընթացի վտանգավորությունը և իր ստորագրությունը չդներ իր ճակատագիրը խեղող այդ նախաձեռնության տակ։ Ասում են, որ իրենց սովորության համաձայն ժողովրդին կեղտոտ մեթոդներով շահագրգռում ու բերում են ստորագրելու։ Սերժ Սարգսյանը, Քոչարյանը Արցախի անկախությունը չէին ճանաչում պատճառաբանելով հավանաբար իրավացիորեն, որ ճանաչելու դեպքում պատերազմ կսկսվի, որ դա ոչ այլ ինչ է, քան պատերազմ հայտարարել է։ Հիմա հայակվե են անում, որով Ադրբեջանի կազմում Արցախի ճանաչումը քրեականացնում են։ Ասել թե պետությունը բարձրաձայն հայտարարում է. Արցախը կամ անկախ եմ ճանաչում, կամ Հայաստանի մաս։ Որովհետև եթե Ադրբեջանի մաս չի, ապա յա անկախա, յա Հայաստանի Հանրապետության մաս։ Ասել թե ճանաչում ես անկախությունը կամ ավելի հեռու ես գնում, հայտարարում ես քո մաս։ Բա հիմա դա չի նշանակում պատերազմ հայտարարել Ադրբեջանին, ձեռնոց նետել միջազգային հանրությանը։ Հաղթանակից հետո Արցախի անկախության ճանաչումը ավանտյուր էր, հիմա պարտությունից հետո անենց օքա, հա, կամ պապին խի գոնե մի բան չի ասում այս թեմայով, պարտադիր պետք է Ալենը մեկի դեմքին թքի, որ պապին խոսի։ Հեսակական կասեն, պապին դեռ 1967 թվականին է այս մասին խոսել, հիմա էլ ինչ ասի, սա մանկապարտեզ էլ չի, խենթանոց է ուղակի։